Արտակին ձևավորման եւ գովազդի վարչությանը սկողական 120 զեկուցել Մարիա քաղաքի փողոցների ոչ պիտանի գովազդային վահանակների ապահովման աշխատանքների մասին։ Ինչպես եւ նախատեսված էր, ապրիլի 1-ից աշխատանքները սկսվել են։ Ես հիմա կխնդրեմ պարոն Կարապետյանը ասի մասնարարապես ուրբաթ օրը ինչքան վահանակ են ապահովմտաժել։ Հիշեցնեմ, որ նախապես ապահովմտաժման ենթակա ոչ պիտանի վահանակների ելակետերը մեզ վարչական շրջանի ղեկավարները տվեցին։ Պարոն Կարապետյանը զեկուցի, ես հետո շարունակեմ ձեր հարցերին։ Ապահովմտաժումները սկսել ենք նոր-նոր վարչական շրջանից։ Ապահովմտաժել ենք 16 վահանակ։ Պարոն Կարապետյան, ընդհանուր կասեք, ինչքան էր հավաքագրվել վարչական շրջանների ղեկավարները, որ ինչքան էին ուղարկել, ինչքանից 16։ Ընդհանուր, եթե չեմ սխալվում, 48։ Ես թվում եմ մի օրվա համար։ Այսինքն սա ամբողջ Երևանում, չէ, մենակ նորնորքում է 48։ Չէ, ընդհանուր, նորնորքում մենակ 20։ Չէ, իրոք է, գույքագրում ունենք վարչական շրջաններից, քանի վահանակ կա, որը պետք է ապամոնտաժվի։ Հա, իրը մեյլով ուղարկել էին, թիվը ես հիմա հստակ չեմ հիշում։ 48։ Ամբողջ Երևանում։ Ամբողջ Երևան համայնքում։ Եթե ցանկը ուղարկեք ինձ տենամ, էլ այդ 48-ը հետ ինչ է էլի։ Այնտեղ ես չգիտեմ, ես որ կենտրոնով քայլեմ, երևի կեսը կգտնեմ այնտեղ։ Վստահաբար։ Ասեմ, խնդիրը ինչումն է կանոն, էլի։ Ես էլ զարմացա հենց մեր թվերը, որ ստանում ենք։ Խոսքը հստակ ֆիքսված դիրազուրկ վահանակների մասին է, որոնք ուղակի ապամոնտաժման ենթակա են։ Դրա մասին է խոսքը։ Մնացածները, որոնք իմ աչքիներ են խփում մեր քաղաքացիներին, իրավական գործընթացներ պետք է անցնենք հասկանալու համար դրանք ինչ են։ Օրինակ, փորձի համար ես երկու հատով մինչև վերջ գնացի, պարզվեց մեկը նախկինում եղել է ճանապարհային նշանի սյուն, օրինակ, հիմա չկա այդ ճանապարհային նշանը։ Մեկը ինչ-որ մասնավոր է դրել, այդ մասնավորը չկա, բայց ինչ-որ հիմքեր կան, ինչ-որ թղթեր կան դրա հետ կապված 90-ականներից։ Այսպես խնդիրներ կա, որ գույքագրման և իրավական գործընթացների կարիք ունեն նոր ապամոնտաժման։ Պարոն Սարգսյան, ես ընդհանուր մոդելի պատկի ասել եմ, որ վարչական շրջանի ղեկավարից լավ իր տարածքում երածը ոչ մեկ չի պատկի ասում, եթե կուզեք, կարակ մենք առանձին գույքագրենք։ Չէ, դա նշանակում է հիմա նույն տրամաբանությունը, ասինքն են ինչ ենք անում, հետո վարչական շրջանները պետք է ասեն լիազորությունները մեր բան եք անում, էլի վերցնում եք, բան չեք անում, մենք իրավունք բաներ, լիազորություններ չունենք վարչական շրջանում, այսինքն ինչ անենք, գնանք, այդ նույն խնդիրը կոմունալում ունենք, ժողովուրդ ջան, այդ նույն խնդիրը կոմունալում ունենք, կոմունալի բանը, ստեի վարչությունը պետք է վերահսկողություն անի վարչական շրջանների, կոմունալների առաջարածին, ձեզ զեկուցենք կամ բան անի, ասենք, չգիտեմ, ինչ-որ փոփոխություն է բան, բայց իմ մոտ տպավորությունը, որ խնդիրը առաջանում, ես կոմունալ վարչության ասում եմ, մերոնք են գնում, ստեի վարչության աշխատակիցներն են գնում, այնտեղ հարցերը լուծում։ Պարոն Արեյան, պարոն Կարոյան, արգելում եմ ձեզ, եթե ինչ-որ մի հատ խնդիր առաջանում, ձեր վարչության աշխատակիցները գնան ինչ-որ բան անեն։ Հիմա նույնն էլ առևտրի ոլորտում ու բան, այսինքն ձեզանից լավ վարչական շրջանի ղեկավարներ, ես համաձայն եմ, որ չգիտեն ինչ խնդիրներ կա, որ այս հարցը ինչից առաջացավ, այդ խաչմերուկների վրա ինչ-որ բաներ է, այն ցուցանակներ է դրած, որ չգիտեմ, որ փողոցն է, ինչ է, այնտեղ ջարդած, ծռած, ընկած կամ ինչ-որ մի բան, ինչ ենք անում, կոնկրետ այդ դրանց հետ ինչ ենք անում, դրանք պայմանագիր ունեն, հող հատկացում ունեն, ինչ ենք անում դրանց հետ։ Սաղ կենտրոնը տենց ինչ-որ բաներ է դրած, տենց ինչ-որ կուբիկի նման բան է, ջարդած բան, տենց լույսը հելած մեջից, տենց մնացել այլ։ Պարոն Սարգսյան, դրանք ավելի շատ ոչ թե լքվածի ռեժիմում են, այլ կոնկրետ գովազդատու կա, որը պարտավոր է բարվոք վիճակում պահի, ավելի շատ այդ տրամաբանության։ Դե օքեյ, եթե բարվոք վիճակում պետք է պահի, ուրեմն վարչական շրջանի ղեկավարներ ձեզանից լավ ոչ մեկ չի բանան, եթե ես շաբաթը չգինեմ 2-3 օր եմ հել դուրս գալի փողոցում մանկան, դուք ձեր վարչական շրջան ենթադրում եմ ամեն օր եք դուրս գալի, ձեր աչքին չի երևում այդ ջարդած փշրածները։ Պարոն Սարգսյան, թույլ կտաք, ես առաջարկում եմ այն ինչ-որ գույքագրվել է, դա ապամոնտաժենք, այս շաբաթվա ընթացքում ես հանդիպում եմ կազմակերպեմ վարչական շրջանի ղեկավարների, խնդիրը հասկանանք ում դաշտում է, ոնց են գնում։ Չէ, եթե խնդիր չկա, ես առաջարկում եմ նաև վարչական շրջանն այցելություններ կատարենք, ցույց տամ որն է վատել, եթե այտենց բան չեմ անում, ես առաջարկում եմ այտենց վարչական շրջանն առ վարչական շրջան գնանք, ասենք, որ սա վատ գովազդ է կամ ջարդած է կամ այդ մարդուն կանչեք, չգիտեմ,
վերանորոգի բան։ Նույնը օրինակ բանում էր, կանգառներում էր, հիմա նայում եմ կանգառները իդեալական վիճակում են, իդեալականին մոտիկ էլի։ Մաքուր, բերը փոխել են բան, չեմ ասում ես ինչը, բայց մաքուր է գոնե։ Այդ ապակիները փոխել են, սիրում, չգիտեմ ինչ որ դրել, բայց ենթադրեմ իրանք էլ են ուրախանում, որ կողքով անցնում են, տենում են մաքուր կանգառը էլ։ Ու ինչ որ տենում եմ ես, բան, տենց ինչ որ մաքուր է էլի, տարբեր տեղեր էլի։ Ես առաջարկում եմ վարչական շրջան այցելանենք, պարոն Գրիգորյան, իրար հետ էս քայլենք, ասենք սա լավ է, վատ է կամ չի գիտեմ, փոխենք։ Վստահաբար ես որ քայլում ես փողոցում արդեն տենում ես, նույնը աղբամաններն է, նույնը նստարաններն է, ասենք ջարդած բան, տենց նստարանները մնաց, աղբամանները տենց ջարդած, գույնը գցած, այնպես չի որ գումար չկա, որ դրանք վերանորոգենք, մնում է կազմակերպել ճիշտ։